14 տարեկանում նա արդեն էքստերն կարգով քնություններ էր հանձնում բուհ ընդունվելու համար։ Տասնհինգում արդեն Երևանի պետական բժշկական համալսարանի ուսանող էր։ Մուշեղ Տանանյանն է հիմա արդեն բժիշկ կոորդինատոր, ապագա պլաստիկ վիրաբույժ և միկրովիրաբույժ։ Անկամեն փաստը, որ ես 15 տարեկանում պիտի լինեի առաջին կուրսի ուսանող, առաջին հերթին ինձ, հա, երկրորդ հերթին ընտանիքիս անդամներին չի վախեցրել, քանի որ մարդ եթե ունի սովորելու ցանկություն, մարդ եթե ունի ձգտում եւ նպատակասրացություն, հաստատ 12-13 տարեկանում էլ սկսի իրագործել այն ամեն ինչը, ինչին ուզում է հասնել։ Մարդկանց օգնելու ցանկությունը դեռ մանկուց հետապնդում էր Մուշեղին, պատասխանատվության աստիճանն էլ շատ հստակ էր գիտակցում։ Իմ ծնողները բժիշկներ չեն, բայց իմ սերես մասնակցության հանդեպ եղել եմ միշտ։ Բնականաբար այսօր ավելի հասուն տարիքում, հա, ավելի մեծ է այդ ցանկությունը հիվանդին օգնելու, նրա աշխարհում ուրախություն տեսնելու համար։ Պլաստիկ վիրաբուժությունն էլ Մուշեղը պատահական չի ընտրել։ Երևում էր նուրբ աշխատանքը կատարված, մարդկանց ավելի ինքնավստահ դարձնելը, հետո պացիենտի գոհունակությունը այս աշխատանքի մեջ կարծում եմ, որ մի փոքր ավելի շատ է, հա։ Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, Մուշեղն արդեն օրդինատուրայում էր։ Շաբաթներ շարունակ վիրավոր զինծառայողներին էին վիրահատում Երևանում, հետո որոշեց մեկնել Գորիսի բժշկական կենտրոն։ Շատ դժվար է այդ մասին խոսելը, հիշելը, որովհետև համ ֆիզիկապես էր շատ բարդ, համ հոգեպես էր դժվար այդ ամեն ինչը տեսնելը ու սառը գլխով աշխատելը։ Միկրովիրաբույժն առաջին անգամ առնչվեց պատերազմական իրավիճակին հատուկ վնասվածքների։ Պետք էր արագ կողմնորոշվել, մասնագիտանալ հենց աշխատանքի ժամանակ, առանց սխալներ գործելու։ Միակ նպատակը արագ աշխատելն է, շուտ կողմնորոշվելն է ու այնպես անել, որ մաքսիմալ արդյունավետ լինի կատարած աշխատանքը։ Բժշկի համար լավագույն արդյունք ունենալու ճանապարհն անընդհատ կատարելագործվելն է ու նոր գիտելիքներ ստանալը։ 13 տարի է Մուշեղը հենց այդ ուղին է ընտրել։ Ժամերով պարապելը, ժամերով սովորելը, գիշերները չքնելը, բայց հիմա որ հետ եմ նայում, հաստատ արժեր։ Ամեն զոհողություն արժի այն բանի համար, ինչ մենք այսօր ունենք։